Բարև ձեզ։ Ես ուզում եմ շատ կարճ ասելու իմ ելույթը։ Ես մենք ի սկզբանե 2018 թվականի իշխանազարդումից հետո ասել ենք, որ սա տեսակի կռիվ է, բայց ի տարբերություն նրանց ներկայացած տեսակի սև ու սպիտակի, այդ մասի չէ խոսքը, խոսքը գնում է այսօր իշխանության, այնտեղ մեկ դավաճանի շուրջը ձևավորված այդ խունտայի, ավելի շուտ կառավարության, որտեղ ընդդիմությունը նույնպես կազմում է իշխանության մաս, նրանց ներկայացած, թե ինչպիսին ենք մենք, 2018 թվականից սկսած նրանք սկսեցին ներկայացնել, որ մենք հանձնվող, վաղ կոտ եւ այլն, օգտագործելով իրենց ձեռքի տակ գտնված բոլոր միջոցները, այսօրվա այս գլոբալիստական աշխարհի ընձեռնած Facebook եւ այլն սոցիալական ցանցերը, ներկայացրեցին, թե ինչպիսին է հայը։ Այդ տեսեք, մենք ուրեմն վատ բանակ ենք ունեցել, վատ հրամկազմ ենք ունեցել, վատ ղեկավարներ ենք ունեցել եւ այլն կոտրելով ազգի ներքին ուժը, նրանք կարողացան հասնել իրենց նպատակին։ Ինչ տեղի ունեցավ 44 օրյա պատերազմում մենք հականատես եղանք սարսափելի մի երևույթի, որը կոչվում է պասիվ պաշտպանություն։ Հենց պասիվ պաշտպանության պատճառով էր, իմ կարծիքով եւ իմ շատերգերների կարծիքով, որ մենք ունեցանք այս հարցունքը։ Հերիք չի, որ մենք թիկունքում ունեինք թշնամի եւ միջև այսօր էլ մեր զինանոցի բանալիները, մեր ուրեմն հրաման տվողների եւ հրամ կազմանտրողների այդ ամեն ինչը գտնվում է իմ կարծիքով, իմ ուրեմն ներկայացում թշնամու ձեռքում։ Եթե դժվար է վարել պատերազմ, երբ թշնամին գտնվում է եւ դիմացը եւ հետեւում, Պասիվ պաշտպանության այդ գործելաոճը շարունակվում է մինչև այսօր։ Եվ ես պիտի ասեմ, որ մենք էլ ենք անցել պասիվ պաշտպանության։ Եվ հենց դրա պատճառով է, որ մինչև այսօր հաջողվում է նման իշխանությանը դերևս մնալ, ուրեմն այդ հաթորներին։ Պասիվ պաշտպանության պատճառով է։ Մենք տեսել ենք, ես մի փոքր համատություն տանեմ սպորտի հետ, որտեղ սպորտը եւ պատերազմները, դա միտես կարելի է համատել։ Այնտեղ առանց զենքի են կռվում, թե ով կհաղթի, ով է ուժեղ, այնտեղ զենքով են կռվում։ Տեսեք, սպորտը մենք ինչի ունենք անհատական սպորտաձևերում հաղթանակներ, որտեղ մարդը ինքն է որոշում եւ կարողանում է։ Ֆուտբոլի օրինակը բերեմ, ցավոք սրտի տեսեք, երբ որ գալիս է խմբակային հայկական սպորտը, ցանկացած խմբակային սպորտ, ասեք բասկետբոլ, չգիտեմ ընդ ինչ ուզում եք ասեք, տեսեք մենք ունենք ինչպիսի արդյունքներ, հա, 71 գոլ ենք բաց թողել եւ 1 ինքնագոլ այս վերջին միայն շրջանում։ Եվ ինչի է այդպես լինում, որովհետեւ տեսեք, մի անգամ կարծեմ Վարդան Մինասյաններ, եթե չեմ սխալվում, մի այսպիսի ղեկավար դերեցին ֆուտբոլի, որը որ ասես, որ պետք է հարցակվել լավագույն պաշտպանությունը, որ միշտ մեր ֆուտբոլը ձևավորվել է, դա հարցակումն է։ Եթե ասեք, հարցակումի դեպքում մենք ունեցանք հաջողություններ, շատ կարճատև, մինչև որ հանեցին այդ պարտուն, այդ հաջողությունները վերացան։ Հիմա մեր այս 2016 թվականի պատերազմի ընթացքում մենք տեսանք, որ ինչպիսի դերակատարում ունեցավ երկրապահը։ Սրանք եկան երկրապահը, քանդեցին առաջի հերթին, մենք այսօր չունենք աշխարհազոր։ Դրա մասին է պետք մտածել։ Եթե խոսքը գնում է անվտանգության մասին, մենք պետք է մտածենք նաև աշխարհազոր, նոր աշխարհազոր ձևավորելու մասին։ Եվ պետք է մտածել մեր քաղաքական, չգիտեմ, ոնց եք ուզում դա ներկայացնել, հասարակություն պետք է անցնել պասիվ պաշտպանությունից հարցակման։ Եթե մենք այն հատվածներում, որտեղ թշնամին 44 օրյա պատերազմի ժամանակ այդպիսի ակտիվություն չուներ, թույլ չտային այնտեղ փոքր հարցակումներ լիներ, Նիկոլի նշանակած այդ հրամ կազմը չկատարեր այդ հրամանները միայն նահանջելու այն հատվածում, եւ դա մեծ հատված էր, սկսած Քարվաճարից մինչեւ Մարտունի 3 բացառությամբ Թալիշի, եթե այդ հատվածներում մեր ուժերը անցնեին փոքր հարցակման, նրանք կստիպեին նաեւ թշնամուն բացազատվել, իրենց կենտրոնացած ուժերը տեղափոխել ջրականից դեպի այդ հատվածները եւ չէին ունենա այդ ողբերգական ուրեմն արդյունքը։ Վերջացնելով խոսքս ասեմ, հարգելի ընդդիմադիրներ, հարգելի հայեր, ժամանակն է, որ մենք անվտանգության մասին մտածելով պասիվ պաշտպանությունից ասենք հարցակման, որը կլինի ամենաճիշտ պաշտպանությունը մեր համար։ Շնորհակալություն։